Բարև ձեզ, սիրելի հանդիսատեսներ, եթերում նորից Ղդիկ շոուն է։ Ղդիկ շոուն ընդունում է արդեն գովազդների պատվերներ։ Մանրամասներին ծանոթանալու և պատվիրելու համար այցելեք տեսանյութի ներքևում նշված Facebook-յան հասցեով և ուղարկեք նամակ։ Սերը Վարդանիկին ասում է, այդ տղա արդեն ինգը գտալ պեսոգ լսրել, կարող ա սիրը արված ես։ Մտո չէ, պապ ջան ասում ես, չայ եք հաղցրել խմուս, այդ դեբիլ ճաշիտ մեջ ես լցում։ Ես ընկեր Մարգոն Կարենչիկին հարցնում, ասում է, Կարենչիկ, որ մեծանաս, ինչ ես ուզում դառնաս, ասում, ուզում եմ մեծանամ, ամուսնանամ, կնգաս ամարդս բրիլյանտիս քարերով մատանի առնեմ, Ֆերարի նվեր տամ, թույն ռեստորաններ տանեմ, ասում է, վայ ապրես, Կարենչիկ ջան, ապրես, ասում է, Վարդանիկ, իսկ դու ինչ ես ուզում մեծանաս դառնաս, ասում է, ընկեր Մարգո, եմախ միլիցա է ուզում դառնայ, բայց հիմա ուզում եմ Կարենչիկի կնիկը դառնամ։ Ես ընկեր Մարգոն, հայոց լեզվի ժամին հարցնում է Վարդանիկին, ասում է, Վարդանիկ, ուշադիր լսի, ես գեղեցիկ եմ, ո՞ր ժամանակաձևն է, ասում է, ընկեր Մարգո, անցած, անցած, գնացած ժամանակաձևն է։ Վարդանիկը լացելով գալիս է տուն, ասում է, պապա քեզի դպրոց են կանչել, ասում է, ինչ այլ արամ, ինչ ես արել, ասում է, տո էջ, երկի դասը տուն, ասում է, դո նվագի, նվագում եմ, ասում է, ռե նվագի, նվագում եմ, ասում է, մի նվագի, չեմ նվագում խփմա։ Ես հերը Վարդանիկի օրագիրն է նայում, նայում էլ ոպշ, մաթեմ 2, հայոց 2, ռուսերեն 2, երկ 10, որ ասում է, լսանը սույն է, ես քանից հետո էլ հավես ունի երկում է զիր։ Վարդանիկը գալիս է տուն, հորը ասում է, պապա ծնող են կանչի, ասում է, ինչ էլ, ասում է, դե հարց են տալի, չեմ կարող պատասխանեմ, էսի գալիս ասում է, բարև ձեզ, ընկեր Մարգո, ինչ պրոբլեմը, ասում է, քո տղան չի կարողանում X-ը գտնի, ասում է, վայ հորը սարե, վարը հլը միջով հիմա այդ X-ն եք մանգալի։ Ես Վարդանիկի հերը Վարդանիկին ուղարկում է մեղր առնելու, ես Վարդանիկը բանգեն ձեռը հետում է, ասում է, ձադա մեղր դու էլի։ Եսի բանգ են վերցում, կրիշկեն անում, մեղր է լծում է բանգի մեջ, ասմա դե փողը տու, մի ձյազը փողը մնած բանգի մեջ։ Ես ընկեր Մարգոն հարցնում, ասմա երեխաներ, ես տարի հարցակուրտներինով, որ տեղա գնալու հանգստանա, ես Վարդանիկն ասմա, ընկեր Մարգո, հետա մենք ուզում ենք էլի գնանք Եգիպտոս, ասմա խի Վարդանիկ, անցած տարի գնացել էիք, ասմա չէ, անցած տարի էլ էինք ուզում գնանք։ Ես պատմության ժամին դասատուն Վարդանիկին ասում է, Վարդանիկ, պատմի Տիգրան Մեծի մասին, Վարդանիկն ասում է, ընկեր Մարգո, չեմ կարող, ասում է, խի, պապաս ասել է մեռած մարդկանց հետևից չեն խոսում։ Ես Աշոտիկը գրականության դասի ժամանակ գոռում, ասում է, ընկեր Մարգո, ես Վարդանիկը գժվել, ասում է, խի Աշոտիկ, ասում է, ես գրականության գրքի մեջ Հովհանես Թումանյանի նկարը երկու մատով ուզում եմ մեծացնի։ Մաթեմատիկայի ժամին ընկեր Մարգոն հարցնում է Վարդանիկին, ասում է, Վարդանիկ, եթե դու ունես 1000 դրամ, 1000 դրամ էլ հորիցդ ես ուզում, ինչքան փող կունենաս, 1000 դրամ ընկեր Մարգո, ասում է, տղա ջան, դու մաթեմատիկա լավ չգիտես, չէ ընկեր Մարգո, դու իմ հորը լավ չգիտես, էլի փող տվող չի։ Թմության ժամանակ ընկեր Մարգոն Վարդանիկին ասում է, Վարդանիկ, հուսով եմ ես անգամ քեզ արտագրելուց չեմ տեսնի, ասում է, այլ ընկեր Մարգո, ես էլ եմ այդ հուսով։ Սնգեր Մարգոն գալի կանգնում է Վարդանիկի կողմ, ասում է, Վարդանիկ, չհասկացա, դու ինչի ընդհանրապես ձեռք չես բարձրացնում, ընկեր Մարգո, պապան ասել է մեծերի վրա ձեռք չբարձրացնեմ։ Սնգեր Մարգոն Վարդանիկին ասում է, Վարդանիկ, ցիտիկներն ասել են, որ դու ծխում ես, ընկեր Մարգո, աշկից դու ես ծխում, որ ցիտիկների հետ ես խոսում։ Սնգեր Մարգոն դասարանի երեխեքին տանում է էքսկուրսիա, ոպշում նա բարձր սար ալնում, ասում է, հիմա պտի ես սարը մագլցենք բարձրանանք վերև, ոպշում մի 100 մետր էթում են, էթում են, սերեխեքի վրա ոպշում ուրջ չի մնում, էլի արդեն քրքաշ են էթում, էլ չգիտեն ինչ անեն, ես ընկեր Մարգոն ուզում է շեղած են, էլի, ասում է, այ երեխաներ, օրինակով ինչ ա ուզում դառնա, մեկ ասում է, ես բժիշկ եմ ուզում դառնամ, մեկը միլիցա եմ ուզում դառնամ, մեկը դասատու դառնամ, բան, մամս ես ծերում, էլ, ասում է, Վարդանիկ, դու ինչ ես ուզում դառնաս, ասում է, ես ետ եմ ուզում դառնամ, ընկեր Մարգո։ Ես ընկեր Մարգոն ասում է, երեխեք, Վարդանիկի ծնունդին ինչ նվիրենք, ասում է, եկեք iPhone կամ էլ iPad նվիրենք, ասում է, Վարդանիկ ջան, կլինի դու գնաս դուրս, մենք որոշենք։
Սվարտանիկ դա Սմանգեր, Մարգո Հիտլերը ցիստիտ էր, չէ? Ասում է ցիստիտ չէրա հիմար, նացիստ էր. Սվարտանիկը պտի բանակ գնա, սբորնի պունկտում տոմսա քաշում, մեկ էլ ուրախ ուրախ կորում է, «Կոբուլետի!» Սվարի գալի մոտիկնում ավական արյում, ասում է, «Դեմի կոբուլետի չի կուբատլու է». Սվարտանիկը գնում է գրադարան, ասում է, «Ինձ ինքնասպանության մասին գիրք կտակ կարդամ». Տղա ջան, այդ գիրքը տամ քեզ բայելունից ուզեմ. Սնգեր Մարգոն ջղայնացած մտնում է դասարան, մեկ էսեց է, «Բայց ես ձեզ խնդրել էի, չէ՞, որ Լև Տոլստոյի նկարը գլխի վրա չֆռացնեք»։ Սնգեր Մարգոն երեխեքին արտում, ասում է, «Երեխաներ, իրիկունը որ գնում եք, ով որ ժամին է քնում, սաղ է ժամին, են ժամին, 10-ին, 8-ին, 10-ից 11-ին, 12-ին, բան», ասում է, «Վարդանիկ, դու երբ ես քնում»։ Ասում է, «Դեգեր Մարգո», ասում է, «Մենք էտենց տնեցիկով ընդհանուր քնելու ժամ չունենք», ասում է, «Այսինքն»։ Ասում է, «Այսինքն ես մեր կողի հարևաններն ես բարձր են գոռում իրանց երեխեքի վրա, վախից մենք էլ ենք լում քնում»։ Սմանգեր Մարգոն, «Վարդանիկ, 5 հատ ջրային կենդանի ասա»։ Ասում է, «Գորդ»։ Ասում է, «Ապրես, մնաց 4 հատ»։ Ասում է, «Դե այդ գորդի մաման, պապան, քուրիկը, ախպերը»։ Սնգեր Մարգոն Վարդանիկին արտում, ասում է, «Վարդանիկ, որ մեծանաս ի՞նչ ես դառնալու»։ Ասում է, «Զոհված ազատամարտիկ»։ Սնգեր Մարգոն գալի տենում, այս Վարդանիկը նստած լացում, ասում է, «Վարդանիկ, ի՞նչ ա եղել»։ Ասում է, «Սնգեր Մարգո, այս 10-ի ժամանակ են մեր դասարանի Արմինեի մազերը ուզում էի զանժիգալքով վառեի»։ Ասում է, «Հետո»։ Ասում է, «Ֆռած ընձի ասեց, աննասուն, ընենց ազդվա»։ Ասում է, «Վարդանիկ, երեկ ինչի դասի չէր եկել»։ Ասում է, «Սուս է ընգեր Մարգո, տունը պաժարել ընգե»։ Ասում է, «Ազի վիշկա չկա շպրտինք բան, վերջում պապին էր մնաց է տունը»։ Ասում է, «Բայտո»։ Ասում է, «Պաժարնիկներն եկան բատուտը բացին տակը, պապին բրդինք բալկոնից քցինք բատուտի վրա»։ Ասում է, «Անդով ու ադբի տարեց վերև»։ Ասում է, «Հետո ինչ լավ, մեռավ»։ Ասում է, «Չէ, եկավ ընգավ բատուտի վրա, միատ էլ ադբի տարեց վերև»։ Ասում է, «Բա ինչ լավ, մեռավ»։ Ասում է, «Չէ, ընգավ բատուտի վրա, միատ էլ ադբի տարեց վերև»։ Մտե, «Վարդանիկ, զզվծրիր, հետո ինչ եղավ»։ Ասում է, «Այդպես պաժարնիկներին է զզվծրեց, այնքան թռավիճով, թռավիճով, բատուտը տակից քաշին ընգավ գյաբրլամի շելավ»։ Ասում է, «Վարդանիկ, այ օրինակ, խիար, մաքուր գրական լեզվով ինչ է նշանակում»։ Սմանգեր Մարգո, «Նշանակում է, ինչու սեր»։ Սնգեր Մարգոն մեռնում է, ոբշմ տանում են, հերձում են, բերում են, դիակը դնում են տունը, հորը բերանը բացում փակում, բացում փակում, ես տերդերին կանչում են, ասում են, «Տերը այդ ճանել մետ նա էլ ես»։ «Խիա բերանը բացում փակում»։ Ասում է, «Դասատոյա աշխատել»։ Ասում է, «Հա»։ Ասում է, «Այդ է միջև արձակուրտները տես բացելու է փակել»։ Վարդանիկը նկարչությունից շատ ուժեղ էլի էլում, ոչմ դասարանում սեղանի վրա 3D ճանճ նկարած էլում։ Սնգեր Մարգոն գալիս է, ոչմ պատկերացնում է, ջոգում է ճանճը, ձեռը խփում է ձեռը, ոչմ ցավցնում է։ Ասում է, «Հիմար երեխա, ծնող եմ կանչում»։ Ոչմ մենա հորը տասը սեթում, հորը կանչում է գալիս է։ Ասում է, «Ձեր տղան սեղանին ճանճ էր նկարել, այն տպավորիչ ճանճ էր, որ խփեցի ձեռքս ցավացրեցի»։ Մտոնգեր Մարգո, «Դու էժան ես պրծես դեբիլ, այն որ տան պատին տգլոր աղջիկեր նկարել, դու իմ ալը պատկերացնում ես»։ Վարդանիկը գալիս է տուն, ասում է, «Պապա, ծնող են կանչի»։ Ասում է, «Խի, ասում է, կենսաբանության դասի խելոք չէի մնացել, ոբշմ էտենց էլի բան է թումա»։ Հաջորդ օրն է գալի, «Պապա, ոբշմ էսօր դպրոց ծնող են կանչի»։ «Խի, տղա ջան, մաթեմի ժամին չարություն արեցի, ինձ լավ չբայեցի, էտենց պրոբլեմ էլ ավելի»։ Էմիս օրն է գալի, «Պապա, ասում է, քեզի դպրոց են կանչել»։ Ասում է, «Հիմա ինչ այլ է»։ Ասում է, «Հիմա ոչ մի բան չի էլ»։ Ասում է, «Դիրեկտորներ կանչել, հայոցի դասատուներ նստած, մաթեմի դասատուներ նստած, մեկի կենսաբի դասատուն»։ Ասում է, «Էլ է գորգրում էին վրես»։ Ասում է, «Չհասկացա, մաթեմն ու կենսաբը հասկացա, հայոցի դասատուն ու մեր որտալի»։ Մտե, մտա ես էլ էտենց ասեցի, դրա համար էլ ծնող են կանչել։ Դասի ժամանակ Վարդանիկը գոռում, ասում է, «Անգեր Մարգո, աշկիս ես Արմինեն թսել է»։ Ասում է, «Վարդանիկ, չի կարելի էտենց աշնոր կարտայտություններ անել»։ Ասա, «Հոտը անել»։ Եկի ճանսում, «Անգեր Մարգո, ես Արմինեն ոնց որ էլի թսեց»։ Ասում է, «Վարդանիկ, չի կարելի ասել էտենց աշնոր բարեր»։ Ասա, «Հոտ անեց»։ Մեկ էլ մեկի ճանսում, «Անգեր Մարգո»։ Ասում է, «Հա»։ Ասում է, «Անենց հոտ ա գալի, աշկիս ես Արմինեն միատ էլ ա թսել»։ Մի խոսքով, այսքանը ժողովուրդ, չենք մոռանում բաժանորդագրվել, չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մի շնորհ, հանդիպում։